Մովսեսի եկեղեցու զանգերը հարևան Ալիբեյլիում լսում են, բայց էլի չեն խաղաղվում։ Մովսեսին էլ ոչինչ չի մնում, քան զենքը վարժ իմանալ։ Մովսեսի դպրոցի տեխնոլոգիայի կաբինետը նորոգվել է, համալրվել կարի մեքենաներով, գործվածքով ու թելով։ Աղջիկները սրբիչներ կկարեն, տղաները նոր գործիքներով կսովորեն փայտամշակման արհեստը։ Մեզ համար շատ կարևոր էր մասնագիտական կողմնորոշման համար տեխնոլոգիա, ուրեմն առարկայի համար ուսումնանյութական բազան։ Ռազմագիտության դասերը կլրացվեն գործնական պարապմունքներով։ Հովի օգնությամբ բացվեց հրաձգարան։ Հիմա մենք պետք է երեխաներին սովորեցնենք հրաձգարանում կրակ վարելու ձևերը։ Տիրապետում ենք զենքին տղաներին հավասար և հարկ եղած դեպքում պատրաստ ենք նրանց կողքին կանգնել սահմանին։ Աղջիկները առայժմ պահեստային են, իսկ տավուշցի նորակոչիկները Բերդի եկեղեցու բակում երդվեցին։ Անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը և հանուն նրա չխնայել կյանքս։ Շատ մեծ պատիվ է ծառայել այնպիսի մի զորամասում և նման հրաշալի զինվորների հետ, որոնք ամեն վայրկյան կարող են պայքարել և դիմակայել մարտնչող հակառակորդին։ Մինչև ծառայության մեկնելը տղաները եկեղեցի մտան։ Մովսեսի պարուհիները կսպասեն նրանց վերադարձին, այն տոն դարձնելու համար։ Մայա Խաչատրյան, Վահրամ Զարգարյան, Օրակարգ։